4։ Ձեզ հետ է Քրիստինեն։ Նմանվել Քրիստոսին ասել է խորը ցանկությամբ սերտել, ճանաչել և կատարել իր խոսքը։ Ողջույն, բոլորիդ մաղթում եմ ուրախ մարտի 4 և տարվա 9-րդ շաբաթ։ Այս շաբաթ մենք սովորում ենք 2 Տիմոթեոս 3-րդ գլուխ 16-ից 17-րդ համարները։ Եկեք երեք անգամ կարդանք և մտապահենք։ Առաջին անգամ ես կկարդամ։ Ամբողջ գիրքն աստվածաշունչ է և օգտակար ուսուցանելու, հանդիմանելու, ուղղելու և արդարության մեջ խրատելու համար, որպեսզի Աստծու մարդը լինի կատարյալ, պատրաստ ամեն բարի գործի։ Այժմ դուք կարդացեք երկրորդ անգամ և ես կլռեմ։ Եվ հիմա կարդանք երրորդ անգամ։ Միասին։ 2 Տիմոթեոս 3:16-ից 17։ Ամբողջ գիրքն աստվածաշունչ է և օգտակար ուսուցանելու, հանդիմանելու, ուղղելու և արդարության մեջ խրատելու համար, որպեսզի Աստծու մարդը լինի կատարյալ, պատրաստ ամեն բարի գործի։ Այսօրվա Աստվածաշունչից ընթերցվող հատվածները հետևյալներն են. Հին Կտակարան, Թվոց 5:1-ից մինչև 6:27, Սաղմոս 30՝ 8-ից 12, Առակաց 11՝ 1-ից 3-րդ համարներ, Նոր Կտակարան, Մարկոս 8՝ 22-ից 38։ Մաղթում եմ ձեզ օրհնյալ և ուրախ օր, մինչ հաջորդ հանդիպում։